Մեր զրույցը շարունակվում է եղբայրներ քույրեր։ Հետաքրքիր է, որ Սուրբ գրքից Սուրբ հոգին մեզ մի համարի վրա է մեր ուշադրությունը գրավել, և այդ համարը դա Եփեսացիս 4-րդ գլխի 13 համարն է, դուք գրել եք։ Նա աճում է, աճում է ու չի վերջանում։ Տասերեք համարը, մինչև ամեն սալ հասնինք հավատքին, ու Աստծո որդին ճանչնալու միաբանությանը, կատարյալ մարդը լալու, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու։ Մենք զրուցել ենք սիրելներ հավատքին հասնել ինչ բան է, ամփոփում եմ ուղղակի, այսինքն հոգևոր կյանքում, երբ որ աճում ես, հասնում է մարդը այն մակարդակի, որ ինքը ապրում է հավատքով բոլոր վիճակների մեջ, այստեղ բոլորս հավատացյալ ենք, իսկ քանի հոգի են հավատքով ապրում, հավատքի կառույց, սիրելիներ, և ինչի է ուղղությամբ մեզ աճեցնում Սուրբ Հոգին, որտև հոգևոր պատերազմը մարմնի և արյան դեմ չի, ապա այս օդի, այսինք դիվական աշխարհի դեմ է, և Սատանան մռնչող առյուծի պես պտտում է, որ մեկին կուլ տա, որուն դեմ կեցեք, հավատքով հաստատված, աճեցնում է այդ հավատքի հաստատությանը հասնելու, որ կարողանանք բոլոր հարցերում դեմ դնել, հակառակ կենալ Սատանային, չհանձնվել նրա հնարքներին, հուսահատություններին, վախերին, տագնապներին, այլ հավատքով ապրել։ Ինչպես Տեր Հիսուսը անապատում, ինչպես Տեր Հիսուսը անապատում փորձության ժամանակ, ես ուղղակի ամփոփում եմ սիրելներ հիշեցնելով, Սատանան հարձակվել է Տեր Հիսուսի վրա, 40 օր Տերը ծոմով աղոտք է անում, և ոչ թե հրեշտակներն են գալիս, և երկնքից էլ պատասխան չկա, ու Սատանան է հարձակվել Հիսուսի վրա, պատկերացնու՞մ եք։ Եվ ինչու չի գործում աստվածային զորությունը, չէ՞ որ դրանք այդ դևերը, որ հեռվից տեսնում էին տիրոջը, ծնկի են գալի, աղաչում են, որ իրանց անդունդը չուղարկի, բայց հիմա փորձություն է, կանգնած ազատ խոսում է Հիսուսի հետ, և ասում է Հիսուսին, բռնես, տարավ աշտարակի գլուխը հանեց։ Մենք այդ մասին զրուցել ենք սիրելներ, թե ինչու զորությունը, թող Հիսուսը հրամայեր անդունդը գնա, բայց այդ իշխանությունը զորությունը փորձության ժամանակ չի գործում, ինչու, ի՞նչն է գործելու, հավատքը, որովհետև փորձությունը քննություն է, եթե Սուրբ Հոգին գործի, ուրեմն քննությունը ով տվեց, կամ մենք ով ենք, ուրեմն ես քու հավատքը պետք է որոշի քննությունը, և Հիսուս ասեց, որ Աստծո խոսքով եմ ապրում, մարդ միայն հացով չի ապրում, հավատքին հասնել նշանակում է բոլոր վիճակների մեջ անբուժելի հիվանդություն է հայտնվել քո կյանքում, խնդիրներ են առաջացել ուժերից վեր, անձի հետ կապված, ընտանիքի հետ կապված, ֆինանսական է, չգիտեմ ինչքան խնդիրներ կան, երիտասարդական հարցեր են, ամուսնական հարցեր են, մենք սովորենք, վարժվենք բոլոր վիճակների մեջ ապրել Աստծո խոսքով, խոստումներով, սա հավատքին հասնել է նշանակում, սա նշանակում է հավատքի կառույց ունենալ, Փառք Հիսուսին, և երբ որ հավատքով են ապրում, նրանք չեն հանձնվում այդ խնդիրներին, պրոբլեմներին չեն հանձնվում, հանձնվում են բոլոր վիճակների մեջ Աստծո խոսքին, խոստումներին, Փառք Հիսուսին։
Փառք Հիսուսին։ Եվ այդպես մեր զրույցը շարունակվում է, սիրելիներ։ Այսօր մենք երրորդ կետը պետք է զրուցենք։ Ես թելադրում եմ գրեք. Ինչ է նշանակում հավատքը մեծանալ։ Ինչ է նշանակում հավատքը մեծանալ։ Երրորդ կետն է։ Եբրայեցիս 11-րդ գլուխ 23 եւ 24 խոսքերը։ Եբրայեցիս 11-րդ գլուխ 23 եւ 24 խոսքերը։ Այստեղ Մովսեսի կյանքն է, սիրելիներ, որ մանուկ հասակից մեծանում է պատանի հասակ երիտասարդության շրջան։ Ակետը, երրորդ կետի ակետը, ինչ ես հասկանում հավատք ասելով։ Մի հավատք ասելով մենք ինչ ենք հասկանում, կզրուցենք սրա համար, սիրելներ, ինչ ես հասկանում հավատք ասելով։ Եբրայեցիս 11-ի 1-ը, Եբրայեցիս 11-րդ գլուխ առաջի խոսք։ Բ կետը, ինչ է նշանակում անտեսանելին տեսնել։ Ինչ է նշանակում տեսնել անտեսանելին։ Գրեցիք։ Ինչ է նշանակում անտեսանելին տեսնել։ Սրանք շատ կարևոր զրույցներ են, սրանք հայտնություններ են Աստծո խոսքի, մեր ժամանակների համեմատ, սիրելիներ, դա համար Տեր օրհնի, որ մեր ուշադրությունը կենտրոնանա Տերոջ խոսքին, որ մենք այս ընթրիքը ճաշակենք, սա ընթրիք է, այ մասնտեղ ընթրիք է կատարվում, հոգևոր ընթրիք։ Եվ ընթրիքը Աստծո խոսքի հայտություններն են։ Հավատքով, երբ ծնա Մովսես, կարդում եմ 11-23-24-ը, իր ծնողներուն ձեռքով 3 ամիս գաղտուկ պահվեցավ, վասի տղան գեղեցիկ տեսան ու չվաղցան թագավորի հրամանին։ Պաստորին Մովսեսը նաև ծնվել է հավատքով, սա ծնողների հավատքն է, ինչպես եղբայրը վկայեց, որ ինքը ծնվել է հոգևոր ընտանիքում, եւ փոխանցել են ծնողները այդ հավատքը նույնը Մովսեսի կյանքում։ Հավատքով Մովսես երբ մեծացավ, լսեք, ինչ է նշանակում հավատքով մեծանալ։ Այստեղ հիմա ամեն մեկս քանի տարի է, որ հավատքի մեջ ենք։ Ես մի քույրիկի ինպես սխալ թույլ տվեց, ես ինձ թվաց նա նոր հոգի է, հիմա ես ուզում եմ իրան ասեմ, բայց ասում եմ, նենց ասեմ, որ չնեղվի, նոր հոգի է։ Ասի քուրը, դու քանի տարվա հավատացյալ ես։ Ու շատ այդպես ինքնաբավարար ձևով ասեց, ես 22 տարվա հավատացյալ եմ։ Ես շատ զարմացա, որ 22 տարվա հավատացյալը այդ հոգևոր հասակը աճը չի ունեցել։ Դե ասես, բան չունեմ ասելու քեզ, որ ինքը հասկանա ինչ արա։ Հիմա հավատքով մարդ կարող է եկեղեցի գնա գա տարիներով, բայց հավատքով չմեծանա։ Կարող է մկրտվի հոգով ու ջրով, կարող է իրա հետ շատ հրաշքներ կատարվեն, բայց այդպես էլ հավատքով չմեծանա։ Ինչքան հրաշքներ կատարվեց Իսրայել ժողովրդի կյանքում, թե չկատարվեց։ Ինչքան հրաշքներ տեսան, որ մենք երազի մեջ էլ չենք տեսնի։ Փարավոնի այդ լծի տակից ինչ հրաշքներ Տերը գործեց, հանեց այդ ժողովրդին։ Նրանք իրանց աչքերով տեսան, որ ծովը բացվեց երկու մասի, եւ իրանք որպես թե ցամաքով անցան։ Նրանք տեսել են, նրանք տեսել են, որ երկնքից մանանա է թափվում հրեշտակների կերակուր, և իրանք ուտում են անապատի մեջ։
մենք մանանա չենք տեսե, ով է տեսե մանանա։ Եվ իրանք գերել են։ Էլ ինչ հրաշներ տեսան։ Ժայռից ջուր էր բխում։ Անապատի մեջ ժայռից ջուր էր բխում։ Իրանք խմում էին։ Բայց այդպես էլ հավատքով չմեծացան։ Եվ գրված է, որ նրանք անապատի մեջ ընկան ու մեռան իրենց անհավատության պատճառով։ Ուրեմն կարող է այդպիսի հրաշքներով անցնի մարդի կյանքը, բայց հավատքով չմեծանա։ Շատ կարևոր է հավատքով մեծանալ, մենք հասկանանք, պատկերացնենք, ճանաչենք այս ճշմարտությունը։ Ինչու շատ հավատացյալներ սկզբից շատ նվիրվում են անկեղծ, ուրախանում են, աշխարհը թողում են լրի, փառավորում են Տիրոջը։ Բայց մի քանի տարի հետո մեկ էլ տեսնում ես հայտնվեց աշխարհում, ինչպես մեր եղբայրը վկայեց։ Հավատքով չի մեծացել։ Հավատքով մեծանալ նշանակում է Աստծո խոսքի վրա քո հավատքը քո տարիքի հետ մեծանա։ Հիսուսը ասել է, չէ՞, որ ինքն է ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Այն 10 տարի առաջ, չգիտեմ ով քանի տարվա հավատացել է, 20 տարի առաջ դու լսել ես։ Եվ հիմա էլ այդ խոսքերը լսում ես։ Բայց այդ խոսքերը քեզ ինչ օգուտ է տալիս։ Քեզ օգուտ չի տա, շատերին օգուտ չի տալիս։ Ինչից է երևում, որ օգուտ չի տվել։ Որտեւ այդ մարդը Սատանայի աղբանոցում կյանք է փնտրում։ Եվ որն է Սատանայի աղբանոցը։ Այդ կեղտոտ, այդ կանալիզացիայի ջրերը որն է։ Եվ դա մեր գրպանում է։ Չէ՞։ Երբ որ դու խորանում ես, հիմա ասում եմ եղբայր ջան, ես ինտերնետից չեմ կարող կտրվեմ։ Դե դու սոված ես, դու կերակուր ես փնտրում։ Հավատքով հավատքը չի մեծացի։ Երբ որ հավատքդ կմեծանա Աստծո խոսքի վրա, որ կյանքը Հիսուսն է, դու ընդ կյանք ես փնտրում։ Բայց եթե մեկը հաստատ հավատքով, հավատքը հաստատվել է Աստծո խոսքի վրա, որ կյանքի մաստ Աստծո խոսքով ապրելն է, նա էլ Սատանայի աղբանոցում, այդ զուգարաններում կյանք չի փնտրի։ Հավատքն է հաղթություն, սիրելիներ։ Իմաստության ուժով, խելքի ուժով, կամքի ուժով չեն հաղթում Սատանային ու մեղքին։ Հաղթում են հավատքի ուժով, փառք Տերոջը։ Հիմա Մովսեսը, տեսեք, հավատքը մեծանալով ինչ հոգևոր հասակի է հասնում։ Հավատքով Մովսես երբ մեծավ, չընդունեց Փարավոնի աղջկան որդից վիլ։ Տեսնեք հավատքը ինչի անում։ Փարավոնի աղջկա որդին է։ Թագավորի աղջկա որդի։ Ինչ հնարավորություններ ունի։ Ու ինքը մերժում է սրան։ Կամ Մովսեսը խելքը թռցրել է, կամ էլ մի գաղտնիկ կա, տեսնեն գաղտնիկը ինչու՞ն է։ Քանզի ավելի աղեք սեպեց Աստծո ժողովրդին հետ չարչարվիլ, քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը վայելել։ Սա հավատք է, սա հավատք է, սա Աստծո խոսքի վրա եղած հաստատ հավատք է, որ կյանքը Հիսուսն է, Աստծո ժողովրդի հետ։ Եվ Աստծո ժողովուրդը այդ ժամանակ ստրկության մեջ էր, չարչարվում էր, թագավորական պալատների մեջ չէին ապրում։ Ու Մովսեսը տեսնում է Աստծո ժողովուրդի հետ չարչարվելը ավելի երջանկություն է, քան թե Փարավոնի աղջկա որդիս վիլ, պալատների մեջ ապրել թագավորական և մեղքիս ժամանակավոր զվարճությունը վայելել։ Ինչ հնարավորություններ ուներ Մովսեսը, երիտասարդ Մովսեսը, արդեն մեծացել երիտասարդ է, Եգիպտոսի զվարճությունները լրիվ իրանն է։
Եգիպտոսի գանձերը, ոսկիները, ունեցվածքը, եթե այն ժամանակ կար ինտերնետները, գիշերային ակումբները, տարբեր ինչ ռեստորաններ, ինչ լրիվ այդ զվարճությունները Մովսեսին, ու ինքը հրաժարվում է, ես ինչ ուժ է, որ այդ հնարավորությունը մենք մեր ամբողջ կյանքում չենք ունենա, եւ այսօր երիտասարդը չի կարողանում մի ցանկությունից հրաժարվել, բայց Մովսեսը հրաժարվում է ամբողջ եգիպտական այդ զվարճություններից, ինչ կար Մովսեսի մեջ, որ չկա քո մեջ, սիրելի երիտասարդ եղբայրս եւ քույրս, Մովսեսը մեծացել էր հավատքով, այսինքն Աստծո խոսքի վրա այնքան էր հավատքը մեծացել, եւ այդ հավատքը կառավարում է մարմնին, այդ հավատքը կառավարում է մտքի աշխարհին, այդ հավատքը կառավարում է զգացմունքներին, ցանկություններին, զորավոր է Աստծո խոսքը, հալելույա, ուրեմն եթե դու տարիներ անցել են ու չունես հաղթություն, չունես ազատագրություն, ուրեմն դու տարիներն է մեծացել քո, դարել ես 20 տարվա, 30 տարվա ավադացյալ, բայց հավատքը չի մեծացել, եվ մենք պետք է տեսնենք էսի, եվ անհանգստանանք ու տիրոջ երեսը փնտրենք. Իսկ ինչպես է մեծանում հավատքը, սիրելիներ, գրում եք, ինչպես է մեծանում հավատքը, հավատքով ինչպես մեծանալ, պայմանները, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, այս ճամբարի հնարավորությունը լրիվ հավատքը մեծանալու համար է, երբ որ Աստծո խոսքի հայտնություն է ունենում անձը կամ եկեղեցին, հավատքը մեծանում է, երբ որ Աստծո խոսքի դուռը բացվում է, գրում եք, հավատքը մեծանում է, աճում է, երբ որ դու ճանաչում ես ճշմարտությունը, եթե դու ճշմարտությունը չես ճանաչում, հավատքը չի մեծանա, հավատքը մեծանում է, երբ որ դու աղոտկով պարապում ես Աստծո խոսքի վրա, քո ներքին սենյակի մեջ, ինչ ենք ասում ես բոլորը գրեք, որ դու գնաք տուն, հենց տեղից սկսած ձեր ազատ ժամերին, դուք հատ կարդակ այդ գրվածները, այդ օրինակները, հատ ուսումնասիրեք աղոտքով, այդ ժամանակ հավատքդ կսկսի մեծանալ, սնունդ պետք է ուտես, որ հավատքդ մեծանա, ինչպես ես մարմինը սնվում է, եւ այդ սնունդի հաշվին է մեծանում, այնպես էլ հավատքը մեծանում է, որ սնունդ ունի, եթե սնունդ չկա, չի մեծանում, ինչի է մեղքի վրա հավատքը մեծացել, սնունդը ուժեղ է, եթե դու սաղոր ինտերնետների մեջ սնվում ես, մեղքի հավատքը պետք է մեծանա, էլի, եվ այնքան է մեծացել, որ դու գերի ես դարել, ասում է եղբայր ջան, ես իրա գերին եմ, չեմ կարում առանց իրա ապրեմ, հավատքդ մեծացել է, որտեղ դու սնվել ես, բայց երբ որ դու սնվում ես Աստծո խոսքից աղոտքով, ուրեմն հավատքը մեծանում է աղոտքով պարապել Աստծո խոսքի հայտությունների վրա, սա մեկ, հավատքը մեծանում է հոգևոր շրջապատում, երբ որ դու ունես հոգևոր շրջապատ, կարող է հավատացյալներ լինեն, բայց մարմնավոր լինեն, եկեղեցում կա թե մարմնավոր հավատացյալներ եւ կան հոգևոր հավատացյալներ, ես հիշում եմ, որ մենք պատանի ենք 70 քանի թվերին, իմ հոգևոր գործակից ասեմ, ընկեր ասեմ, մոտ 70 տարեկանի մոտ մի հատ պապիկ էր, այդ իմ հոգևոր ընկերս էր, գործակիցն էր, բայց ես 15 տարեկան եմ, ինչու,
ինչներ ինձ հրապուրել, կապել, իրա վրա Աստծո հոգին կար։ Այդ հոգով ինքը իմ համար աղոթք էր անում, ինձ հորդորում էր, իրար հետ գնում ենք այցելությունների, գնում ենք հիվանդների, բայց իմ տարիքի պատանիներ կային, այդ թվերին, ես հիշում եմ, որ իրար հանդիպում ենք, Ռեժ եղբայր, գնանք Սևան լողանալու։ Մեզ չեմ ասում Սևանում լողանալը մեղք է, բայց մարմնավոր դաշտ, ստեղ հավատքը չի մեծանում, ստեղ ուրիշ բան է մեծանում, մարմնավոր զգացմունքներ, հպարտություն, փառասիրություն, արծաթասիրություն, սրանք ուժեղ մեծանում են։ Հոգևոր շրջապատի մեջ ուշադիր եղեք, որ ձեր հոգևոր ընկերները լինեն հոգևոր մարդիկ։ Եվ նրանց մեջ ձեր հավատքը կմեծանա, Փառք Հիսուսին։ Եվ տեսեք, եղբայրներ, քույրեր, ճանաչենք, այս ճշմարտությունները ճանաչենք։ Ինչից է երևում հավատքը մեծացել է, աճել է։ Համար եմ ասում գրեք, երկրորդ Թեսաղոնիկեցից, առաջի գլուխ երրորդ խոսք, երկրորդ Թեսաղոնիկեցից, առաջի գլուխ երրորդ խոսք, ձեր հավատքը շատ աճելու վրա է։ Մեր բոլորի հավատքը շատ աճելու վրա է։ Եվ որ հավատքը աճում է, տեսեք Մովսեսի հավատքը, որ Աստծո խոսքի վրա աճեց, մեծացավ, եւ ուր հասավ։ Եվ ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, վասնզի դիտելով կսպասեր վարսկի հատուցումին։ Հավատքով Եգիպտոս, տեսեք լրիվ հավատքի գործ է, հավատքով Եգիպտոսը թողուց ու չվաղցավ թագավորի բարկությունեն, վասնզի համբերեց։ Ուրեմն հավատքով մերժում է թագավորի աղջկա որդիս վիլ, հավատքով մեղքի զվարճությունները մերժում է, հավատքով ավելի համարում է Աստծո ժողովրդի չարչարվել, կյանքի մաստ այդպես է տեսնում, քան թե Եգիպտոսի ժամանակավոր զվարճությունները վայելել, հավատքով թողնում է Եգիպտոսը ու չի վախենում թագավորի բարկությունից, հավատքով, հավատքով, հավատքով։ Սա նշանակում է, որ Աստծո խոսքին Մովսեսը հաստատ հավատում է, հավատքով մեծանալ նշանակում է հավատքը հաստատվի Աստծո խոսքի վրա, խոստումների վրա, խոսքի վրա եւ խոստումների վրա։ Այսօր ինչու շատ հավատացյալներ վիճակից ելած վախի մեջ են, տագնապի մեջ են, հավատքով չի մեծացել, Սատանան մի հատ միտք է տալիս, մի հատ ես իմ տունը ասում եմ, եղբայր ջան, գիշերը այդ մեր թախկուն ու շախկուն ա գալի, ասում եմ, բա ինչ անում, չգիտեմ, ասում եմ, ոնցոր չար կա մեր տան մեջ, հավատքը չի մեծացել, ինքը վախի մեջ է, հավատքի մարդը ինքը Աստծո խոսքով է նայում, հավատքով է նայում։ Երբ որ Սատանան գայթակղությունը մոտեցրեց Հովսեփին, նրա հավատն էլ էր մեծացել, նա հավատքով տեսավ, որ հաճելի չի, ես ինչ կյանք է, ես կյանք չի։ Եվ հավատքով մեծանալ նշանակում է, տեսեք ինչին հասնել, հավատքով Եգիպտոսը թողուցը չվաղցավ թագավորի բարկությունեն, վասնզի համբերեց, որպես թե անտեսանելին կտեսներ։ Հավատացյալի հավատքը ինքան է մեծանում, որ ինքը կարողանում է տեսնել արդեն անտեսանելին։
ինչ է նշանակում անտեսանելին տեսնել։ Եբրայեցի 11-ի 1-ը հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևացած բաների ապացույցն է։ Հիմա Մովսեսը տեսնում է զվարճությունը։ Երիտասարդական զվարճությունը տեսնում է։ Գնալ, չգիտեմ, այդ գիշերային ակումբները, այնտեղ ալկոհոլով զբաղվել, նարկոտիկով զբաղվել, պարել, թռնել, այդ զվարճությունները ինքը տեսնում է։ Բա դրա անտեսանելին ո՞րն է, որ ինքը տեսնում է։ Դե անտեսանելին ո՞րն է։ Անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստծո ասացները։ Գրեք։ Անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստծո ասացները։ Եթե դու Աստծո ասացը չես տեսնում, մեծ զվարճությանը ինչ է ասում Աստված, Աստծո աչքերով նայած։ Անտեսանելին տեսնել գրեք էդի նշանակում է տեսնել Աստծո ասացները։ Այն Սարդիկեի եկեղեցու մի քանիսը, որ իրանց հանդերձները չեն աղտոտե, նրանք անտեսանելին տեսնում էին։ Այդ աղտեղությունը տեսնում էին, չգնացին մեջը մտան։ Հովսեփը տեսնում էր անտեսանելին, որ մերժեց այդ գայթակղությունը։ Անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստծո ասածը։ Աստված ինչ է ասում այդ զվարճության համար։ Էդի մեր աչքին է զվարճություն երևում։ Բայց իրականում դա մահվան թույնն է, մահվան ջրեր են, կեղտոտ, աղտոտ սատանայի կանալիզացիայի ջրերն են։ Եվ դեն ասում է, որտե՞ս էդի խմելու չի, չխմես։ Աստված Ադամին ինչ էր ասել, որ այդ պտուղից ուտես, ի՞նչ կլնես, կմեռնես։ Անտեսանելին Աստծո ասածն է։ Իսկ սատանան ինչ ասեց, որ ուտես, բնավ չես մեռնի, այսինքն Աստված քեզ խաբել է, դու էլ Աստվածների պես կլնես, այդպես կյանք ունենաս։ Ու Եվան էդի տեսավ անտեսանելին, որ Աստծո խոսքի վրա չհաստատվար, դու մեղքի անտեսանելին ես տեսնել։ Դու տեսնելու ես դրա մեջ կյանք, դու տեսնելու ես զվարճություն, դու տեսնելու ես ուրախություն, հավատքդ պետք է բժշկվի, թե չէ մարդկային իմաստության համոզիչ խոսքերով մենք չենք կարող հաղթել այդ ցանկություններին։ Անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել մահը, աղտեղությունը, որտերն է ասում։ Սա հավատքն է, չերևացած բաների ապացույցն է սա։ Ուրեմն էս այդ մի քանիսը Սարդակիա եկեղեցու մեջ եղած, նրանք տեսնում են այդ աղտոտ ջուրը, դրա համար էլ ջրի չեն խմում։ Երբ որ Աստված բացեց իմ հավատքի աչքերը ու ես տեսա անտեսանելին, ես մի ժամանակ տեսնում եմ, ասում եմ, Տեր Աստված, ես ջուրը ինչ ես արգել է։ Հիմա ամեն ինչ արգել ես, գոնե ես մի բաժակ ջուրն էլ չարգել էի։ Այդ մի բաժակ ջուրն էլ իմ հասկացած կյանքն է, որի մեջ ես տեսնում եմ իմ երջանկությունը, իմ ուրախությունը, իմ զվարճությունը, իմ կյանքի մասը։ Հիմա ես էդի եմ տեսնում։ Ինչ ասում ինձ Աստծո խոսքը, որդիս ասում է, ախր ես քեզ այնքան շատ եմ սիրում, և ես քեզ կամենում եմ, ամենաընտիր բաներ ես աշխարհում, ամենաընտիր կյանքը, բայց որ այդ ջուրը խմելու ջուր չի, ես ոնց համաձայնվեմ, խմելու չի, տղա ջան, դա աղտոտ, կեղտոտ, սատանայի հետ կանալիզացիայի ջրերն են, որ խմելուն էր ոչ թե մի բաժակ, աղբյուր կբացեի քեզ համար, ու դու գիշերուցել եք խմեր, ու այդ անտեսանելին տեսանելի դարավ ինձ, խմելու չի, ճանաչելի դարավ ճշմարտությունը, և այդ ճշմարտություններն են մեզի բժշկե։ Ու ես ասի, Տեր, ոնց, ուրեմն դու չես զրկե, հա ինձի, պաստորին դու փրկել ես,
Հիսուսը զրկիչ չէ։ Հիսուսը փրկիչ չէ։ Ամեն սիրելներ։ Երիտասարդներ, Հիսուսը զրկիչ չէ։ Եսի տենում եք, թե մեխանիկորեն ամեն եք ասում։ Պտի տենակ։ Քանի չես տեսե, մի օր էլ ուրիշ բան կասես։ Բայց որ դու տենում ես, սա հավատքն է, հավատքը տեսնելն է։ Առանց հավատքի մարդը կույր է։ Հոգու աչքերը հավատքն է, որը տեսնում է ավետարանի հավատքը, որը տեսնում է անտեսանելին։ Դե որ ես տեսնում եմ այդ սատկած լեշը, ցանկություն չի առաջանում ուտելու։ Եթե որ ես տեսնում եմ սատանայի աղտոտ ջրերը, արդեն այդ ծարավն էլ ա կոտրվում։ Հավատքը նաև ոչ թե մեղքից է ազատում միայն, մեղքի ցանկություններին էլ է սատկացնում։ Մինչև արմատի այն ծայրը, մինչև քոք սատկացնում։ Մենք կյանքից ենք խոսում, սիրելիներ, փառավորվի տիրոջ անունը, եղբայրներ, քույրեր, քանի հոգի են տեսնում Աստու ասածները։ Հիմա բացեցիր ինտերնետը, մենք մարմնի մեջ ենք, ու մենք տեսնում ենք այդ մարմնավոր բաները, դրիվ տեսնում ենք այդ անմաքուր բաները, այդ կեղտոտությունները, ու մարմնին դա հաճելի է, եթե մարմնին ու հայրանը հարցում ենք անում, իրան հաճելի է, բայց դրա անտեսանելին ո՞րն է, որ պետք է տենանք։ Այդ անտեսանելին, այդի հավատքի աչքերով են տենում։ Եթե դու չես տես, ուրեմն քո հավատքը չի աճել։ Սա է խնդիրը։ Ինչքան դու վախից քեզ պետք է զսպես, անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստու ասածը, խմելու չի, աղտոտ, կեղտոտ սատանայի կանալիզացիայի ջուրն է տաղաճակ։ Երբ որ եսի դու տեսար, էլ չես խմի։ Քո հավատքը քեզ փրկեց, այսի պիտի լինի։ Ալելույա։ Աստված քեզ զորով ստիպողական մեղքի ցանկությունը քո մեջ չի անելու շպրտի, ինչքան ուզում ես աղոթի ու լացի։ Աստված քեզ ճանաչեցնել կտա ճշմարտությունը, եւ այդ ճշմարտությունն է քեզ բժշկելու եւ ազատելու։ Քո հավատքն է։ Երբ որ այն շնացող կինը, հիշում եք, որ գնաց Փարսեցի Սիմոնի տան մեջ, ընկավ Հիսուսի ոտերը, հիշում եք։ Եվ այդ կինը, այդ կնոջ ջուրը անբարոյությունն էր, դա իրա ջուրն էր, եւ գնաց ու Հիսուսի ոտքերն ընկավ։ Սամարացի կնոջ ջուրը, որ Հիսուսն ասեց, որ այդ ջրից խմի, նորից կծառավի, այդ կինը չհասկացավ, սկզբից ֆիզիկական հասկացավ, Տեր, դե տուր ինձ այդ ջուրը, որ իրենց չծառավեմ, չգամ ստեղ։ Եվ Հիսուսը ցույց տվեց իր ջուրը, ասեց, գնա, այրդ կանչի։ Ո, ասեց, ես այր չունեմ։ Դե ասեց, ճիշտ ես ասում, հինգ ունեցել ես, ես վեցերորդն էլ էլի քոնը չի, ահա քո ջուրը, բայց ով որ խմի այն ջուրը, որ ես եմ տալու, նրա հոգին էլ չի ծառավի։ Սիրելիներ, հիմա եթե դու չես տեսնում, պտի մի բան խմես, մի բան պտի ուտես, խոսովա չես մնալու։ Հոգու սովը ավելի սարսափելի է, քան ֆիզիկական սովը։ Եղբայրներ, քույրեր, այս բժշկությունները Սուրբ Հոգին կատարում է մեր մեջ, ընդունեք տիրոջ բժշկությունները։ Ես հավատում եմ, ովքեր որ հիմա անկեղծ սրտով լսում են, նրանց հավատքի աչքերը բացվում են ու տեսնում են անտեսանելին։ Այդ հրաշքը կատարվում է հենց այստեղ, այս դահլիճում, այս ճամբարում, որովհետև դու ուզում ես, որ կատարվի, որովհետև դու ուզում ես բժշկվես, որովհետև դու ուզում ես, որ քո հոգու աչքերը բացվի, դու համաձայն ես, Սուրբ Հոգին էլ ներգործում է։ Եթե այս անտեսանելին հավատքի աչքերով մենք չտեսնենք, մենք մի կուլ ենք գնացը։ Նույն մարմինն ու արյունն է, գիրքերի ցանկությունների ենթակա մարմին է։
Հավատքն է մեզ տալիս հաղթություն, ճշմարտությունն է մեր հաղթությունը։ Եվ այսպես Մոսեսը մեծացել էր։ Դրա համար էլ հեշտությամբ, ասես կարծում ես, ես ինչքան հեշտ է թողել։ Այդքան փառք, այդքան հարստություն, զվարճություններ, մի արկղ, աղբարկղ տանում ու շպրտում աղբանոցը։ Շատերը երանի են տալի, բայց Մոսեսը աղբանոցն է նետում։ Տեսնում էր անտեսանելին, տեսնում էր, որ կյանքը Հիսուսն է, տեսնում էր Աստծո փառքը, տեսնում էր Հիսուսի համար ապրելը ինչ երջանկություն է, տեսնում էր Աստծո ժողովրդի հետ նրանց մեջ գտնվելը, թեկուզ չարչարանքի մեջ երջանկություն, նա տեսավ էս բոլորը, նա տեսնում էր, որ իր տեղը Աստծո ժողովրդի մեջ է, Եգիպտոսում չի, թեկուզ Եգիպտոսի որպես թագավոր, որպես փարավոն, բայց այդ իր տեղը չի, դա երջանկություն չի, դա մահն է։ Այսօր քանի հոգի են տենում, որ իրանց կյանքի ուրախությունը Աստծո ժողովրդի մեջ է, այս անտեսանելին դուք տեսնում եք երիտասարդներ։ Եթե դու տենաս, դու չես կարող բացակայել պաշտամունքներից, դու չես կարող հոգևոր շրջապատից փախնել, դու կփախնես աշխարհիկներից, կապ չունի երիտասարդ ես, այնտեղ շատերը սովորում են, շատերը բարձրագույն են սովորում, աշխատում են, աշխարհիկ շրջապատ, դա քեզ դուր չի գա, ուղղակի դու կշփվես գործի բերումով, բայց քո ուրախությունը կլինի Աստծո ժողովրդի մեջ։ Ալելույա։ Ընդունեք այս բժշկությունները կատարում, սիրելիներ, համաձայն եք, որ հոգևոր է բժշկվի, բժշկում է Տերը, նա իր կյանքի իմաստ անգամ չի տեսնում իր բարեկամների մեջ մարմնավոր, շփվում է, բարեկամ են, հարազատ են, ուրախությանը մասնակից է, տխրությանը մասնակից է, բայց իր կյանքի իմաստը Աստծո ժողովրդի մեջ ապրելն է, հարկ Հիսուսին։ Եվ այդպիսի մարդիկ, հավատացյալներ, որ անտեսանելին տեսնում են, ասենք գնում են մի օտար երկիր աշխատելու, իրանք հետաքրքրում են, դե եկեղեցի կա թե չկա, եթե չկա, ասում են, դե մենք չենք կարայթանք, սա նշանակում է, որ իրանք տեսնում են կյանքի իմաստը ինչպես է։ Սիրելիներ, Սուրբ Հոգին մեր աչքերին դեղ է դնում, որ մեր աչքերը բացվի ու մենք տեսնենք ճշմարտությունը, և հաստատում է ավետարանի հավատքի մեջ։ Եվ երբ որ մեր հավատքը աճում է, Քրիստոսը մարդի մեջ բնակվում է հավատքով, այսինքն երբ որ դու ճանաչելով ես իրան պաշտում, արդեն այդ հավատքի միջոցով է, որ Քրիստոսը քո մեջ ապրում է, որտեղ դու իրան ես հավատում ու ես աշխարհին էլ չես հավատում։ Սուրբ Հոգին աճեցնում է իրեններին, ուրեմն անտեսանելի տեսնել նշանակում է տեսնել կյանքը, ավետարանի քարոզած կյանքը, տեսնել հոգևոր կյանքի ուրախություններն ու զվարճությունները Աստծո հետ, տեսնել Տերոջ փառքը, որ իր կյանքում հայտնվի ինքը փառավորի Աստծուն, և դա իր երջանկությունն է, և տեսնել մեղքի աղտեղությունը, աղպը, իսկ աղպը տանում թափում են, տան մեջ են պահում, դուք որ ձեր տունը մաքրում եք, այդ աղպը մաքրում, ինչ եք անում, երիտասարդներ, տունը մաքրում եք ձեր, թե մամաներն են մաքրում, քույրիկներ, դուք մաքրում եք ձեր տները, ովքեր էլ չեն մաքրում, թո արթնանան, որ սրանց հետո մաքրեն, չէ, ժամանակակից երիտասարդները, նրանք ուրիշ բան են տենում,
Սուրբ Հոգին բացվում մեր աչքերը, որ մենք ճշմարտություն ունենանք։ Հիմա այդ աղբը, որ դուք հավաքում եք, ի՞նչ եք անում։ Տանը թափում եք, թե ձեր ննջասենյակում տանը պահում եք։ Թափում եք, սիրելիներ։ Ափսոս չի։ Ափսոս է, չէ՞։ Բան չի՞ չեք ափսոսում, որտեղ դուք տեսնում եք, որ դա աղբ է։ Հիմա դու մեղքի կյանքը երբ ես թափել, երբ որ դու տեսնես, որ դա աղբ է, դու դա չես տեսնում, դու զվարճություն ես տեսնում, աչքերը կույր է հավատքի աչքերը, մեղքի աչքերն է բաց, եւ աչքերը բացվեցին, եւ տեսավ մերկությունը։ Քո աչքերը բացված է մեղքի աշխարհում, ճշմարտությունը փակում է մեղքի աշխարհում աչքերը եւ բացում է հոգեվոր աշխարհը։ Այսի նշանակում է, որ մենք մեռանք ու հարություն առանք։ Մեռնել մեղքի համար եւ կենթանանալ Աստծո համար, սա է նշանակում։ Եվ դա կատարվում է հավատքի միջոցով։ Հալելույա։ Փառք Հիսուսի։ Ուրեմն աշխարհը մենք դժողքի վախի չենք թողել։ Ստիպված չենք թողել։ Եթե դժողքի վախից է, պատժվելու վախից է, սիրտը տնդեղ է։ Դու ֆիզիկապես թողել ես, բայց քո սիրտը ընդեղ։ Բայց երբ որ հավատքից ես թողել, սիրտը Աստծո խոսքի մեջ է։ Ոչ մեկի սիրտը աղբանոցում չի, չէ՞։ Եվ եթե դու տեսնում ես այդ անտեսանելին, քո սիրտը այդտեղից կտրվում է, քո հոժարությամբ, եւ հաստատվում է Աստծո ասածների վրա։ Հալելույա։ Եվ շրջապատում սովորում ես, դպրոցում ես սովորում, ուսանող ես, աշխատում ես։ Շատ քույրեր եղբայրներ շրջապատի մեջ ամաչում են, որտեվ նայում են, ասում են, բա ոնց ա դու մեր պես չես հագնվում, ես ինչա քո վիճակը, չեն ասում, մեր պես չես ապրում, մեր պես չես մտածում։ Աղջի, կարող ա հավատացյալ ես դառը ասում։ Եմեք էլ ցավոք, մեր քույրը կարմրում, կապտում, գլուխը կախում է, ու խղճալի վիճակ է ընդունում։ Սա ինչ ա նշանակում։ Սա նշանակում ա, որ դու չես տեսնում կյանքը, ու քեզ տեսնում ես կյանքից զրկված։ Եվ դրանք էլ, որ մեր քո խոսք ասում են, արդեն կարմրում, կապտում ես։ Բայց հավատքի մարդը, որ նա տեսնում է անտեսանելին, այո, ասում ա, ես հավատքի մարդ եմ, Փառք Հիսուսին։ Բայսի, բայսի, էսի, կյանքը Հիսուսն է, կյանքի մաստը Աստծո խոսքով ապրել է, եւ սկսում է դավանել, ու մի քանիսի էլ փրկության պատճառ է դառնում։ Հալելույա։ Ես այս օրինակը շատ եմ ասել, այդպիսի օրինակներ շատ եղել մեր կյանքում։ Մենք այցելեցինք մեր քույրերից մեկի տունը, իր ամուսինը չէր ապաշխարում, բայց այդպես հույրասեր մարդ էր։ Իր ընկերների հետ այդպես նստած սեղանի շուրջ ուտում խմում էին իրանց համար։ Մենք որ ներս մտանք միամիտ, մեզ էլ հրավիրեցին, մենք էլ այդպես նստանք իրանց հետ սեղանի շուրջը։ Հիմա այս ամուսինը ասում է, ինչով հյուրասիրեմ ձեզ, օղիով հյուրասիրեմ, կոնյակ լցնեմ։ Հետո ես մի քիչ քմծիծաղով ասեց, հա դուք հավատացյալ եք, ձեզ չի կարելի։ Լսում եք, չէ՞, ինչա կատարում։ Ու ընկերներն էլ սենց նայեցին մեզ քմծիծաղով, ասենք պարզվա, որ այս մարդիկ կյանքից զրկված մարդիկ են հետա մնաց, աշկները մեջն է, բայց չի կարել, ինչ անեն։ Ես ինձ շատ ազդեց իմ վրա, ասի, Տեր, ես ինչ կատարվավ, բայց իրականում այդպես չի, ճշմարտությունը նսեմացավ, Հիսուս ջան, սրանք մտածեցին, որ մենք կյանքից զրկված մարդ ենք, նսեմացավ ճշմարտությունը, Քրիստոս կյանքն ա նսեմանում։ Այդ ապրումների մեջ էի,
ու Սուրբ Հոգին իմաստություն տվեց, ասի մի կարելի է հարցնել բահա։ Սուրբ գրքում գրված է ասեցի, օրը ջրից խմի նորից կծառավի, բայց ով որ խմի այն ջրից, Հիսուսի տված ջրից, ով որ խմի հավիտյան չի ծառավի, ձեզանից քանի հոգի կան, որ Հիսուսի ջրից խմել են։ Դրանք նայեցին իրար, նայեցին ինձ, նայում են, ասի ոնց որ թե ոչ թե մենակ չեք խմել, առաջ անգամ եք լսում։ Այդ բառերը չասեցի, բայց տենց եղավ, ինչքան կյանքից հետ եք մնացել, տենց չի գալի, դուք չեք էլ լսել, որ Հիսուսի ջուր կա, ոչ թե մենակ չեք խմել, կյանքից հետա մնաց մարդիկ, չկա զարմանալու։ Մենք խմել ենք ասել ջրից, այդ ջրից ով որ խմի, ոչ թե չի կարելի, էլ ինք այդ ջրից չի խմում, ինքը ջուր ունի խմելու։ Փառք Հիսուսին, բարձրացավ ճշմարտությունը, այսի անտեսանելին է, սա տեսնում են հավատքի աչքերով, ալելույա, աշխարհի աչքերով չեն տենում, հին մարդի աչքերով չեն տենում, սա տեսնում են հավատքի աչքերով, թե չէ դու հին մարդի աչքերով նայում ես, ամեն բան էլ քեզ աճելի է դառնում, բայց որ դու հավատքի աչքերով նայես, կդառնաս զզվելի, այդ սատկած լեշերը, սա հրաշք է, հավատքով մեծանալ, սա է նշանակում, ուրեմն քանի հոգի կան, որ հավատքով են մեծացել, կյանքը ցույց է տվել, որ 50 տարվա հավատացյալ է, բայց հավատքով չի մեծացել, գաղափարներով մեծացել է, տարիների բանով մեծացել է, բայց հավատքը չի մեծացել, գլուխը լիքն է, բայց ներսը դատարկ է, սիրելիներ, բայց ես հիշում եմ Ռուսաստանում, ռուսական պաշտամունքից հետո, այդ եղբորդունը, որ ես պետք է գիշեր էի, ես գնացի, և ընդեղ հավաքված էին քուր եղբաները, հաց էին ուտում պաշտամունքից հետո, ինձ էլ հրավիրեցին, ուրեմն հավատքով մեծանալ ինչա նշանակում, հետ եմ ուզում ասեմ, տատիկներ էին ընդեմ մեծ ասակ, վերջը, գնացի նստա այդ տատիկների կողքը, մտքիս մեջ ասի, դես տատիկները, ռուսները հավատքից ինչ են հասկանում, դին մտքում ասի, համ հաց կուտենք, համ էլ ես իրանց հավատքը սովորացնեմ, դի ես իր մեջ մտածեցի, այս տատիկները ինձ նայեցին, ասին, դի արմյան, հայես, ասի, հա, դի ասի մի բան պատմենք լսի, ասին, մենք մի հատ չար տղա ունենք տունը, էսի, նարկաման, խումար խաղացող, ինչ ունենք, չունենք տունը, սա խաղացել էր, տունն էլ տարվել էր, հիմա մենք գիտենք, որ գողերը պտի գա, որ տունը վերցնեն մեր ձեռից, հիմա մենք ինչ անենք, երկու հատ տատիկ, ասում եմ մտածեցինք հարևաններին ասենք, կարող ավելի վատը լինի, միլիցիա կանչենք, էլի չի լինի, ուրեմն ինչ են արեց տատիկները, ասում եմ գողերը, որ եկան դուռը զանգեցին, դուռը բացել են, հենց դռան շեմին կանգնել են, ու սկսել են Սուրբ Հոգով աղոթել բարձր, հիմա ասում ես գողերը հայոյում են մեզ, ասում են, հա, մենք էլ ենք հավատում Աստծուն, դուք մեզ անիծում եք, մենակ աղոթում ենք, ինչ ասես մեզ ասին, մենք աղոթում ենք, ոչ Սուրբ Հոգով, կանգնել ենք դռան շեմին, ոչ ներս, ոչ էլ դուրս, ոչ էլ իրանց ենք թողում, և ասում այդ աղոթքը գնաց, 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 մեկ էլ ասում դրանց, ոնց որ դրանց գլավարն էր, բայց ասում քո նմատեն սև էր, ոնց որ արմյան էր հետ, ուրեմն այս տատիկներից մեկը Սուրբ Հոգին լցնում է, այսպես մատը, այսպես ձեռքը, այսպես պարզած, ուղիղ գնում է դրան, թե ինչ ասում դրան Սուրբ Հոգին,
ու դա հրամանա տալի։ Տղաներ մենք ստե գործ ունենք անելու։ Հավաքվեք, եթում ենք, վերջ։ Ու ասում է գնացին ու գնացին էլ չեկան։ Ու Սուրբ Հոգին գիտեք ինձ ինչ ասեց։ Ասեց, դե սովորի հավատքը։ Դուք էլ էիր հավատ սովորացնել, հավատքը գաղափար չի, այս է հավատքը։ Ես էլ ճիշտ ասած այնքան կարիք ունեի դրա։ Ալելույա։ Այդեն զորություն կա ձեր մեջ, ժողովուրդ ջան, դուք հավատում եք դրան, տենում եք էդի, թե չեք տենում։ Բայց գիտեք, որ սատանեն ավելի ուժեղ է տենում հաճախակի, քան թե։ Մեր եղբայրներից մեկին անցած պատոկին ստե վկայեց ինչքան իշխան։ Ուրեմն ինքը բանակում ծառայության ժամանակ, այնտեղ շատ են իրան հալածում, ծեծում, բայց հավատքը պահում է մինչև վերջ։ Հետո Աստված իրան սկսում է բարձրացնել։ Ասմանձի հավատք էին ասում։ Հավատք է եկա, ու էին աստիճաններ հասել, ասում է ամբողջ այդ պոլկը աղոթում էր, 90 թվերի բան եմ ասում։ Մի հատ գիպնոզ բերեցին, ասում է, հայտնի գիպնոզիստ էր, իր աղբերը ավելի հանրաճանաչ գիպնոզիստ էր, Հայաստանում մեկ, իրան ճանաչում էին, ես էլ իր աղբերն էդ իրա վրա էլ եկել։ Բերեցին, ասում է ինքը արդեն սկսեց գիպնոզ անել զինվորներին, սոխը տալիս էր, ասում էր խնձորակ էր, իրանք խնձորի տեղ ուտում էին, շոյեթանի հանում էր, հակի հակնում էր, իմ հետևից արի գալիս էր, ինչ ասում էր, դրանք սաղ անում էին։ Մեկ էլ ասում էր զինվորներն ասին, լավ ասին, էլ մեզի մի գիպնոզ ասրա, արի հավատքին գիպնոզ ասրա։ Եմ ես ասում էր, չի ուզում ինձի գիպնոզ ասնել, չէ ասում են, բավական է մեզի գիպնոզ ասրա, հավատքին գիպնոզ ասրա։ Ասում էր, ես ինձ նայած նայեց իմ աչքերին, ասեց, ես իրան չեմ կարա գիպնոզ ասնեմ, նրա մեջ Սուրբ Հոգի կա, ավելի զորավոր է, քան թե ինչ-որ իմ մեջը, ես չեմ կարա իրան գիպնոզ ասնեմ։ Ալելույա։ Սատանն էլ անտեսանելին տենում։ Ու ասում է, ես իրան սկսեցի Աստծո խոս խոսալ, բասի չես ուզում ապաշխարես, այդքան բան տենում ես, ապաշխարի, մկրտվի Հիսուսի անունով։ Ասում է, ինքը ասեց, ես հիմա չեմ ուզում ապաշխարեմ, որ օրը, որ ես ապաշխարեմ, մկրտվեմ, իսկ եթա, ես էլ չեմ ուզում, որ եթա, փող աշխատում, չգիտեմ ինչ անում, Փարքի շահի իրա բիզնեսն է, Փարք Հիսուսին, որ մեր մեջին ավելի զորավոր ասիրը լինել։ Հիմա եթե դու եսի չես տենում, դրա համար էլ սատանայից վախում ես, դրա համար էլ մահից վախենում ես, հիվանդությունից վախենում ես, մի հատ պրոբլեմ ուժերից վեր վախենում ես, վախեր, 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 որտեղ դու չես տեսնում անտեսանել, դու ճշմարտությունը չես տեսնում, անտեսանելին տեսնել նշանակում է ճշմարտությունը տեսնել, հատա ֆիզիկապես ճիշտ է, բայց ճշմարտություն չի, ճշմարտությունը Հիսուսի ասածն է։ Ալելույա։ Եվ եղբայրներ քույրեր, այս գաղտնիքները, այս ճշմարտությունները, որ Սուրբ Հոգին այս հայտնությունները տալիս է մեզ, ծանտրիկ է, դուք ճաշակում եք այս ընտրիկը, ընտրում եք, թե չէ, սիրելիներ։ Տերը թող բացի մեր հոգու աչքերը, որ մենք տեսնենք, սրանք, որ դու հիմա ուտում ես, այս կաթը խմում ես, էդի լրիվ քո ներսում ես բժշկություններն ա կատարում, արդեն վախնել է քանդվում, անդունդը գնում, սատանայի ստերնել են քանդվում, այդ գայթակղության զվարճանքների հրապուրանքներն են քանդվում Հիսուսի անունով, սաղ սուտ են դուրս գալի, սաղ դառնում են աղբ, եվ այդ աղբը տանում չես էլ ափսոսում, Փառք Հիսուսին։ Այս ճշմարտություններն են մեզի պահը, եւ պահում ամեն օր Հիսուսի ոտքերի մոտ, սիրելի երիտասարդներ, եղբայրներ, քույրեր, ես հիշում եմ, մենք աղոթում էինք
Այս հակավանը նոր է սկսվել։ Երկու թիվներ, թե երեք թիվներ 2000։ Որտեվ էսի 2002 թվից է սկսվել։ Ես հիշում եմ, աղոթում էինք, Տեր ասում էինք, մենք չենք ուզում Սուրբ Գիրքը բացանք, մի տեղ կարդանք, քարոզենք։ Ինչ է պետք էս ժողովրդին, որ մենք փոխանցենք։ Պատանիներ են, երիտասարդներ են։ Եվ գիտեք Սուրբ Հոգին ինչ ասեց։ Ասեց, ես հիշում եմ այսօրվա պես, այն, որ քեզ բժշկել է, այդ ճշմարտությունները, որ քեզ բժշկել է, դի փոխանցի իրանց։ Քեզ որ բժշկել է, իրանց էլ կբժշկի։ Փիլիսոփայություն չանես, դու փոխանցի այդ հայտությունները։ Եվ մինչև այսօր այդ գծով գնում է, փառավորվի տիրոջ անունը։ Սա աստվածաբանություն չի, սա կյանքի փոխանցում է։ Եվ նաև իր մեջ ունի աստվածաբանություն։ Բայց այս կաթը խմողները չեն դառնում աստվածաբան, դառնում են աստվածապաշտ։ Սրանք արմատապես տարբեր են իրարից։ Աստվածապաշտության մեջ կա աստվածաբանություն, բայց աստվածաբանության մեջ չկա աստվածապաշտություն։ Նկլուխները լիքն էլ աստվածապաշտության չի գնում։ Բայց եթե կա աստվածապաշտություն, ուրեմն մեր մարդը աստվածապաշտ է եւ ունի աստվածաբանության գիտելիքներ, սիրելիներ։ Ուրեմն հավատքով մեծանալ ինչ է նշանակում, ինչը տեսնել, անտեսանելին։ Եվ անտեսանելին տեսնել մենք ինչ հասկացանք, տեսնել, որ կյանքը Հիսուսն է, այսինքն Աստծո խոսքով ապրելն է կյանքը, տեսնել, որ ամեն օր ինքը ինձի հետ է մինչև աշխարհի վերջ, այսօր պետք է տեսնեմ։ Ինչքան հոգիներ մոտեցան, ժեղբար ասում են, մենք տիրոջ զորությունը չենք զգում, այցելություն չկա, մի հատ աղոթեք, մենք էլ զգանք։ Ես էլ ասում եմ, սիրելի երիտասարդներ, դու որ ոչ մի բան չես զգում, Աստուք խոստումները փոխվել են, հարց եմ տալիս ես։ Այն որ տեն ասում է, ամեն օր ես քեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը, փոխվել է այդ խոսքը։ Բա որ քու հետ է, քանի հոգի են հավատում, որ իր հետ է, բա որ քու հետ ինչի չես զգում։ Ուրեմն սովորենք զգացմունքով չառաջնորդվել, ապա հավատքով։ Մենք երևույթով զգացմունքներով չենք առաջնորդվում, մենք առաջնորդվում ենք խոստումների վրա եղած հավատքով։ Փառավորվի տիրոջ անունը։ Բժշկություն ասա, ընդունեք այս բժշկությունը։ Խոստումը չի փոխվել, մենք խոսքով ենք ապրում, սովորենք խոսքով ապրել։ Եվ այդ խոստումները հիշի, ոչ մի զորություն չկա քո վրա։ Մտքիդ մեջ հաստատ պահի, ամուր բռնի այդ խոստումները, և հավատքով զորացած սկսի փառաբանել տիրոջը, հակառակ սատանային փառաբանի տիրոջը։ Սա է հավատքը, սա է նշանակում անտեսանելին տեսնել։ Ալելույա։ Ուրեմն անտեսանելին տեսնել, դա ոչ զգացմունքի հետ կապ ունի, ոչ էլ երևույթի, դա կապ ունի խների հետ։ Մի անգամ այստեղ ճամբարում հենց Սուրբ Հոգին գործեց իմ միջոցով, ու սենց մեծ այցելություն, ասենց որ նայում եմ, բոլորը զորության տակ փառաբանում են տիրոջ։ Ես ոչ մի բան չեմ զգում։ Ինչի՞ ես շեշտեցի իմ միջոցով, որտեվ իմ միջոցով եղա, բայց ես ոչ մի զորություն չեմ զգում։ Նայում եմ ժողովրդին, նայում եմ ինձ, ոչ մի զորություն չկա իմ վրա։ Աղոթում եմ, չկա։ Ոնց աղոթում եմ, ոչ մի զորություն չկա։ Այսպես հանգած վիճակ է, բայց ժողովրդին, որ նայում եմ, լցված եմ, ում նայում եմ, դեմքը փայլում է, այցելության մեջ եմ բոլորը։ Ինձ ստուգեցի, ասի, կարող եմ մեղք եմ գործել, ինչ եմ արի Աստծո ջան։ Տես տեսա, որ տես մեղքի մեջ չեմ, ունեմ տկարություններ, պակասություններ, բայց տեսնում եմ, որ արգել չկա։ Եվ այդ ժամանակ սկսեցի մտաբերել տիրոջ խոստումները, տեսնում եք,
որտեր դու իմ հետ ես ամեն օր մինչև աշխարհի վերջը, ո այդ խոսքը չի փոխվի, դու իմ բարի հովիվն ես, բարի հովիվը իր գառներին չի թողի, վարձկան չի, այդ խոսքերը սենց մտքիս մեջ պահեցի, ու սկսեցի հավատքով փառաբանել Տիրոջը, զգացում չկա, խոսքը. Եվ այդ փառաբանության ժամանակ նոր Տիրոջ զորություն իջավ իմ վրա. Հաճախակի Տերը չի այցելում, ոչ մի զորություն չի իջացնում քո վրա, որ խոսքի հեղինակությունը բարձրանա քո կյանքում, որ դու սովորես ապրել Աստծո խոսքով, հեղինակությունը պետք է դառնա Աստծո խոսքը. Հեղինակությունը, այդ ավտորիտետը ռուսերեն, պետք է լինի Աստծո խոսքը. Դու պետք է տեսնես, որ այդ խոստումների հաշվին ես դու ապրում. Ուրիշ արժանիք չունես, Աստծուն մի բան չես տվել, որ փոխարեն ստանաս. Դու ապրում ես խոստումների հաշվին. Դու այցելվում ես խոստումների հաշվին, դու սրբոքով մկրտվում ես խոստումների հաշվին, դու բժշկվում ես խոստումների հաշվին, ալելույա, դրա համար սատանան հավատքով ապրող մարդկանց չի կարում հաղթել, նրանց հավատքը հաստատ է, ինչ կարել ասմա Տերը քեզ չի այցելում, նայ բոլորին այցելել է, ուրեմ քեզի չի սիրում, դու մեղքի մեջ ես, այն հին մեռելներին հանմա ջրեր ես մեղքերը, ասմա եղբայր, ասում դրանք խոստովանել ես, ասմա հա, բայց ինչ պետք է այդ մեռելները քանդում անում ես հողի տակից, դրանք ջնջվել են վերջ, բայց սատանան բերում տնում է իրանց տեմը, որտեղ դու հավատքով չես մեծացել, դրա համար Սուրբ Հոգին հավատքի բժշկություն է անում, որ քո հավատն էլ քեզ բժշկի, այ հիմա դա կատարվում այս դահլիճում, սիրելիներ, ճաշակեցեք այս հրաշքները, այստեղ հրաշքներ է կատարվում, ես հայտնությունով եմ ասում, ոգևորելու համար չեմ ասում, ինչ որ տեսնում եմ, հետ եմ փոխանցում, այստեղ կատարվում են այդ հրաշքները, Հիսուսի անունով, այդ հոգևոր բժշկությունները, հավատքի աչքերն է բացում Սուրբ Հոգին, անտեսանելին է սկսում շատերը տեսնել, Տեր օրհնի, որ բոլորը տեսնեն, ալելույա, եվ որ դու այդ հավատքի մեջ հաստատվում ես, էլ սատանան քեզ ոչ հրապուրանքով կարող է կուլ տալ, ոչ անլուծելի պրոբլեմներով կարող է քեզ կուլ տալ, ոչ անբուժելի հիվանդություններով քեզ կարող է կուլ տալ, նա քեզ էլ չի կարող կուլ տալ, որովհետև դու հավատքով հաստատված ես, դու տեսնում ես անտեսանելին, դու տեսնում ես, որ խնդիր չկա, Տիրոջ խոստումները այո եւ ամեն է, դրա համար Մովսեսը հաղթեց Եգիպտոսին, Փարավոնին, բայց ամբողջ Իսրայելը տենց էլ հավատքով չմեծացավ, այնտեղ հավատքով Մովսեսի հետ մեծացան երկու հոգի, Քաղեբը եւ Յոսուը, այդքան հրաշներ տեսան, տենց էլ անհավատ մնաց, սիրելիներ, շնորհակալ ենք Տիրոջից այս հայտնությունների համար. Երբ որ քո հավատքը մեծանում ու հաստատվում է, ինչ խնդիր լինի, էլ դու չես կասկածում Հիսուսի վրա.